Հեղափոխության պահապաններ հասարակական կազմակերպությունից են հարցնում։ Պարոն վարչապետ, օրեր առաջ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց Քրիստոսի արձանը տեղադրելու մասին։ Հայաստանում Քրիստոսի ամենաբարձր արձանը տեղադրելու շուրջ եղան տարատեսակ քննարկումներ։ Ինչպես է կառավարությունը վերաբերվում նման նախաձեռնությանը, ճիշտ չէ՞ լինի արդյոք այդ գումարն ուղղել այլ ուղղությամբ։ Ինչ գումար, այսինքն մենք այն գումարը, որը պետք է ծախսվի արձանը։ Գիտեք, պետության մեջ հազարավոր նպատակներով, գումարներ ծախսվում են։ Օրինակ, կառավարությունը միջոցներ է հատկացրել, որպեսզի Չարենցավանի ճանապարհի մոտակայքում գտնվող հավերժության ժապավենը վերականգնվի, հուշարձան, և նույն դեպքում էլ այդ հարցը կարելի է տալ, չարժե այդ գումարը ուրիշ նպատակով ծախսել։ Միշտ ցանկացած գումար ծախսելու դեպքում կարելի է հարց տալ, իսկ չարժե այլ նպատակով ծախսել, որտեվ երկրի կառավարումը մի տողից չի բաղկացած։ Ես սա պետական բյուջեի մասին եմ ասում, պետական բյուջեին հազարավոր տողեր կան, որոնք բոլորն է կարևոր են։ Հաջորդ խնդիր, ես կարծում եմ, որ պարոն Ծառուկյանի այդ հայտարարությունը, ավելի ճիշտ դրան հետևած բանավեճը, շատ կարևոր շերտեր բացեց, և մեր հանրային ոլորտում առկա մի շարք պրոբլեմների վրա, կարծում եմ, դա լավ առիթ է, որ մենք ուշադրություն հրավիրենք։ Օրինակ, Հայաստանի Հանրապետությունում տեղադրվում են ինչ-որ հուշարձաններ կամ արձաններ կամ քարեր ճանապարհների եզրերին, հիմա նոր միտում է հայտնվել, անընդհատ տարբեր տեղերում խաչեր են հայտնվում, ընդ որում այդ խաչերը երբեմն տեղադրվում են այնպես և հետագայում այնպիսի իրավիճակում են հայտնվում, որ իմ որպես քրիստոնյայի զգացմունքները վիրավորում են, որտեվ կներեք, ով որտեղ հասնում է, ինչ-որ երկու հատ պլասմաս են գտնում կամ երկաթի երկու կտոր տանում են, ինչ-որ տեղ խաչ են բանանում, տեղադրում, կամ ամենայն հարգանքով բոլորին, ամենայն հարգանքով։ Մենք ճանապարհներին, մայրուղիների մոտ մեկ էլ տեսնում ենք, ինչ-որ քարեր են իհայտ գալիս։ Ի վերջո, գիտեք ինչ, այդ հարցերը լուծելու համար և իմիջիայլոց, այս ամեն ինչի մասին ավկայում, ինչի մասին ես վերջերս շատ եմ խոսում։ Եվ իմ համոզմունքն է, որ մեր բոլոր դժբախտություններն ու պրոբլեմները այդտեղից են։ Պետական ինստիտուտների չկայացվածության մասին է խոսում սա։ Ես ձեզ ուրիշ բան, մի հատ կներեք, գուցե ինքանալ պատեհ չի, ես ներողություն եմ խնդրում, բայց ուզում եմ մի հարցի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Օրինակ, Հայաստանում մահարձանների կառուցումը կարգավորող կոնկրետ իրավական ակտեր չկան։ Սա կարևոր հարց է, թե կարևոր հարց է, խոսքը գերեզմանների վրա դրվող քարերի, արձանների մասին է։ Օրինակ, հարցը, սա կարևոր հարց է, թե կարևոր հարց չի։ Կարող է թվալ, թե սա կարևոր հարց չի, բայց ես հակառակ կարծիքին եմ, դա շատ կարևոր հարց է, որովհետև, օրինակ, այո, նաև մեր երեխաներն են, օրինակ, գերեզմաններ այցելում։ Եվ ես համոզված եմ, որ գերեզմաններ իրենց տատիկների, պապիկների գերեզմաններ այցելելիս, անցնելով տարբեր գերեզմանաշարքերի միջոցով, ասենք երեխաները նկատում են մի հատ շատ մեծ արձան, և հարցնում են, ով է ինքը, իրանց ծնողներին են հարցնում։ Եվ եթե օրինակ հարցի պատասխանն այն, որ գիտեք, ինքը ականավոր գիտնական է, կամ մեծ պետական գործիչ, կամ հերոս, դա ուրիշ բան է։ Երբ որ պատասխանն այն է, որ գիտեք, տղա ջան, ինքը հայտնի ռեկետյոր է կամ բանի նարկոտիկի առևտրով զբաղված եղել, դա իրավիճակ, այլ իրավիճակ է։ Եվ այս երկրորդ իրավիճակն էլ, առաջին իրավիճակն էլ հետագայում ազդեցություն ունենում մեր հանրային կյանքի վրա, որտեվ երեխա է, մտածում է, չէ՞, հա, իսկ ինչի օրինակ Հայաստանում, գիտեք, քրեական հեղինակությունների արձաններ կան տեղադրված։ Եվ իմ զարմանքն է, ոչ մեկը դա չի նկատել, բացարձակապես ոչ մեկը չի նկատել։ Հիսուս Քրիստոսի արձանի մասին խոսակցություն եղավ, բոլորը ակտիվացան։ Եվ կան շրջանակներ, որոնց թվում է, թե Հիսուս Քրիստոս անունը օգտագործելու բան ունեն,
սեփականության կադաստրով հաստատված վկայական կա, որ Հիսուս Քրիստոսի մասին հանկարծ ուրիշ ոչ մեկ չխոսի, որտեղ մենք ենք լիազորված, տեղեկանք էլ ունենք, որ Հիսուս Քրիստոսի մասին խոսալ, Հիսուս Քրիստոսի պատկերը օգտագործել, Հիսուս Քրիստոսի պատկերը վաճառելու բան հեղինակային, հանկարծ որևէ մեկը դրա մասին չխոսա։ Ես ընդհանրապես ինչի համար եմ ես ամեն ինչ անում, ես ավելին ասեմ։ Հիմա օրինակ կառավարությունում մշակվում է որոշակի իրավական կարգավորում, որ ըստ ընդհուպ մարդաների չափերը եւ այնը պետք է տեղական ինքնակառավարման մարմինը ինստիտուցիոնալ թույլտվությամբ տեղի ունենա։ Որտեւ եթե օրինակ ականավոր գիտնականի մարդանը կներեք այնքան անշուքա, որ ոչ մեկ չի նկատում, իսկ օրինակ բանի ռեկետյորի եւ հանցագործի մահարձանը գերեզմանում այնքան մեծ է, որ հազարավոր երեխաներ մտնում են, տեսնում են, որ ամենամեծ արձանը նրա մարդասպանի արձանը, դա հետո մենք հասկանում ենք մեր հանրային հարաբերությունների վրա ինչ ազդեցություն է ունենում։ Երբ որ հանցագործը կարան 5 մետրանոց արձան դնեն հանցագործի համար, ոչ մեկ չի ասի, ես ինչ եք անում։ Այս բոլոր հարցերը պիտի կարգավորվեն։ Հիմա Հիսուս Քրիստոսի արձանի վերաբերյալ։ Նախ ես կարծում եմ, որ առնվազն լավ է, երբ որ այն անձը տվյալ դեպքում Գագիկ Ծառուկյանում մտքով տենց բանը անցել, այդ գաղափարը ներկայացնում է հանրությանը։ Եվ դրանով իմիջիայլոց ասեմ, այդ որ տանում ճանապարհների եզրը, ոչ մեկ չի հարցնում։ Օրինակ, այսինչ բնակավայրի հարգելի բնակիչներ, ես ուզում եմ այսինչ քրեական հեղինակության համար 3 կամ 4 կամ 5 մետրանոց մահարձան դնել։ Դուք ինչ կարծիք եք սրա մասին, համաձայն եք թե համաձայն չեք։ Ընդ որում ինքը չի հարցնում, տեղական ինքնակառավարման մարմինն էլ չի հարցնում այդ ինչ ես անում, ոստիկանությունները ոչ մեկ չի հարցնում, բայց երեխաները, նաև բանը, Հայաստանի քաղաքացիները, դուք պատկերացնում եք այն մարդկանց զգացմունքները, ովքեր իրենց հարազատներին են այցելում գերեզմաններին և տեսնում են, որ ասենք մի հատ կոռուպցիոների, հայտնի կոռուպցիոների մի հատ 5 մետրանոց արձան է դրած, իսկ իրանք, որ ամբողջ կյանք ազնիվ քրտինքով աշխատել ապրել են, հազիվ են կարողացել իրանց հարազատի համար մի հատ փոքր քարդ։ Այս բոլոր հարցերը պետք է կարգավորվի։ Իսկ Հիսուս Քրիստոսի, ես ոչ թե կուզենայի արձանի մասին խոսել, ըստ էության առաջարկվում է նախագիծ։ Ես էլի եմ ասում, կներեք, ըտե խոսքը լինի այդ արձանը, թե չլինի, պատկանում է պետությանը։ Այո, իհարկե, որ պետությունը ազդվում է նաև հանրության կարծիքներից, տեսակետներից, բայց իվերս չու կա օրենք, կա կարգ, կա կառավարության որոշումներ, եվ որ այդ նախագիծը սահմանված կարգով կներկայացվի, այդ թվում մասնագիտական քննարկման։ Հայաստանի Հանրապետությունում պետություն կա, և պետությունը սահմանված ընթացակարգերով որոշում կկայացնի։ Կներեք, այո, մասնավոր անձը և կազմակերպությունը կարող է առաջարկով հանդես գալ, ուրիշ մասնավոր անձինք և ոչ այլ կազմակերպություններ կարող են դեմ կամ կողմ լինել, բայց ի վերջո որոշումները կայացվում են պետական ընթացակարգով։ Շատ հնարավոր է, որ նախագիծը ներկայացվի համապատասխան հիմնավորումներով և կառավարական համապատասխան ուղակներ որոշեն, որ դա լավ նախագիծ է, և հնարավոր է որոշեն, որ վատ նախագիծ է։ Ես ուզում եմ, որ այս բոլոր խոսակցությունները և ընդհանրապես տեղավորենք պետական ընթացակարգերի դիրույթում։